Դավիթ անհախտի հուշարձանը գտնվում է Երևանի Քանաքեռ Զեյթուն համայնքում, Դավիթ անհախտի անվան զբոսայգում, Դավիթ անհախտի փողոցի վերջնամասում։ Արձանը տեղադրվել է 1985 թվականին։ Հուշարձանը կառուցված է բրոնզից և գրանիտից։ Բարձրությունը 3 մետր է։ Հուշարձանի ճարտարապետը Էդուարդ Սաֆարյանն է, քանդակագործը Սերժ Մեհրաբյանը։ Հրաշալի Հայաստանը այսօր գտնվում է Զեյթունում, մենք այժմ Դավիթ անհախտի արձանի մոտ ենք եւ փորձենք նախ արձանի մասին մի փոքր զրուցել, ինչպես նաեւ հենց բուն Դավիթ անհախտի մասին եւ ինձ թվում է կարելի է սկսել նրանից, որ ով դեռ ծանոթ չի, նոր է ծանոթանում, մի փոքր տարակուսանք է առաջանում անհախտ բառի հետ։ Տեսեք ավելի դեպի սպորտային ուղղություն է դա, բայց հետո որ ծանոթանում ես, պարզվում է Չէ, լրիվ անհախտնելու մասին է խոսքը։ Բացահայտենք։ Իրականում մեր քաղաքի ամենաքիչ բացահայտված վայրերից մեկն է, չնայած որ գտնվում է Երևան քաղաքի ամենաբանուկ հատվածներից մեկում, հա, Քանաքեռ Զեյթուն համայնքում եւ գլխավոր ճանապարհներից մեկի մոտ, բայց քիչ մարդ է կարծես թե Դավիթ անհախտի արձանի մասին տեղյակ եւ կարծում ենք համենայն դեպս մեր ստեղծագործական խումբը երկար քննարկումներից հետո եկավ այն եզրակացության, որ այնուամենայնիվ մեր քաղաքում պետք է ներկայացնել նաև հայկական իրականության մեջ իմացաբանության, փիլիսոփայության, իմաստի, այսպես մեծ մտածողներին կարելի ասել, հա, մեծ մտածողության հոր Դավիթ անհախտի արձանը եւ նաեւ խոսել Դավիթ անհախտի մասին, ինչպես խորենացին է հայտնի որպես քերթողահայր, որպես հայոց պատմության այսպես հիմնադիր, որպես հայոց պատմությունը ներկայացնող գիտնական, պատմիչ, այնպես էլ Դավիթ անհախտը հայկական մտքի, փիլիսոփայական մտքի, իմացաբանության հայրն է եւ այսօր եթե կա հայկական քաղաքակրթության, հայկական, եթե կուզեք անվանենք, հա, միջավայրի, հայկական գիտության, հայկական մտածելակերպի գլխավոր այսպես ավանդույթը դնողը, դա Դավիթ անհախտն է։ Մարդ, որ ծնվել է մեր թվարկության 5-րդ դարում, խորենացու ժամանակակիցն է, եւ մարդ, ով որ ժամանակի այդ ժամանակահատվածի ոչ թե հայկական իրականության, այլ աշխարհի, հայտնի աշխարհի ամենամեծ մտածողներից մեկն էր, որի աշխատություններից օգտվում են մինչև այսօր փիլիսոփայական աշխատություններից եւ որի փիլիսոփայական աշխատությունները, աշխարհայացքի կանոնները, իմացաբանական մոտեցումները շատ մեծ ազդեցություն են ունեցել թե արևելյան եւ թե եվրոպական մտածողության, փիլիսոփայության մեջ։ Էլ չասած հարևան երկրների, հարևան ժողովուրդների, հա, փիլիսոփայական դպրոցների զարգացման պատմության մեջ ինչպիսի դերակատարություն է ունեցել Դավիթ անհախտը։ Okay, սա արդեն խոստումնալից է եւ բայց երկու հարց ունեմ։ Մեկը տենց մի քիչ ավելի մակերեսային փիլիսոփաներ ունենալը մի կուշտ հասարակության հաճույք չի։ Այսինքն, որ մնացած հարցերը լուծված են, կարողանում ես արդեն մտածել բարձր մատերիալների մասին, ինչպես է ստեղծվել աշխարհը, որն է առաջնային, ինչ որ տիեզերական հարցերով եւ այսինքն Հայաստանում այդ ժամանակ 6-րդ դարն էր, չէ՞։ 5-րդ։ Հա, սոցիալական պայմաններն են, որ մարդիկ նաեւ հետաքրքրում էին տենց փիլիսոփայական ինչ-որ մտքերով։ Մյուսը կոնկրետ որ ուղղություն էր, ինչ մոտարապես ինչ մտքեր էին կթողել մեզ, ինչ հետաքրքիր բաներ է։ Ընդհանրապես ցանկացած ժամանակակից աշխարհն էլ եթե մենք նայենք, չկա այդպիսի երկիր եւ չկա այդպիսի ժողովուրդ, որը զարգացման տեսանկյունից, հզորության տեսանկյունից, հարստության տեսանկյունից առաջնային տեղերից մեկն է զբաղացնում աշխարհում եւ փիլիսոփայական միտքը չի զարգացրել, զարգացած չի եղել։ Դրա ամենալավ օրինակը բերեմ, եթե չլիներ օրինակ գերմանական, հա, դասական փիլիսոփայությունը, այսօրվա Գերմանիան չէր լինելու։ Եթե չլիներ
ռուսական գրականությունը, ռուսական փիլիսոփայությունը այսօրվա Ռուսաստանը չէր լինելու։ Անհնար է պատկերացնել երկիր, պետություն, ժողովուրդ, որը միայն փող ունի եւ այդ փողով կարողանում է ինչ-որ բան կառուցել։ Մարդը սոցիալական էակ է, մարդկային հասարակությունը դա սոցիալական հարաբերությունների հասարակություն է եւ այդ սոցիալական հարաբերությունները ինչքան բարձր են, ինչքան ձգտում են դեպի բարձրին, ինչքան բարձր արժեքին, ինչքան իմացաբանական տեսանկյունից ձգտում են զարգացման, այդքան այդ հասարակությունը, երկիրը, պետությունը ուժեղ է լինում եւ իդեպ հարուստ։ Այդ տեսանկյունից եթե մենք նայենք, խոսում ենք 4-րդ, 5-րդ դարի մասին մեր թվարկության, պատահական չի այդ ժամանակաշրջանը անվանվում ոսկե դար, որովհետեւ այդ ժամանակաշրջանում է ստեղծվել հայոց գրերը, այսինքն այսօրվա մեր ինքնության գլխավոր, հենասյունն է դրվել, թարգմանություններ են տեղի ունեցել, աշխարհի տարբեր լեզուներից ամենակարևոր աշխատությունները սկսել են թարգմանվել հայերեն եւ հայերը սկսել են բարձրի հետ առնչվել ոչ միայն այդ լեզուներով, հունարենով օրինակ, այլ նաեւ հենց հայերենով։ Հայկական պատմագրությունը, այսինքն անցյալը ժողովրդին ներկայացնելը, այս սերունդին, ապրող սերունդին, հաջորդ սերունդներին ներկայացնելու հիմքն է դրվել եւ նաեւ իմացաբանության, փիլիսոփայության, բարոյագիտության հիմքն է դրվել։ Այդտեղ Դավիթ անհախտի գործնեությունը, նրա կյանքը, նրա ստեղծածը ահռելի մեծ դերակատարություն ունի մեր իրականության մեջ մինչև այսօր։ Այդ տեսանկյունից եթե նայենք, դա նշանակում է, որ հայկական էլիտան այդ ժամանակահատվածում այնքան զարգացած է եղել, այնքան հեռուն է կարողացել նայել, որ խրախուսել եւ խթանել է գիտության նման ուղղությունների զարգացումը եւ տվյալ ժամանակահատվածի համար չասենք զարգացումը, հիմնադրումը։ Դավիթ անհախտը սկզբում սովորել է, ուղարկել են, սովորել է Հունաստանում, հետո սովորել է Եգիպտոսում եւ շատ ու շատ աշխատություններ նրա նաեւ հունարեն է։ Եվ Արիստոտելի ու Պլատոնի այդ նեոպլատոնական դպրոցի ամենակարևոր ներկայացուցիչներից մեկն է եղել այդ ժամանակ ամբողջ աշխարհում։ Եվ այսօր էլ աշխարհի փիլիսոփայական միտքը շատ ու շատ հարցերում, երբ որ հետ են գնում անտիկ դարաշրջան, հետ են գնում վաղ միջնադար, շատ ու շատ հարցերում հղում է տալիս նաև Դավիթ անհախտին, օրինակ Թովմա Ակվինացին, որի մոտեցումները պետականաշինության, քաղաքականության, փիլիսոփայական ընկալման եւ եկեղեցաշինության բնագավառում մինչեւ այսօր շատ կարեւոր են, մեծապես օգտվել է Դավիթ անհախտի աշխատություններից, որ Իրանից շատ դարեր առաջ է ստեղծվել։ Լավ, իսկ ինչքանով էր, ասենք, այդ մտածողների էլիտան, տենց ասենք, կապված քաղաքական էլիտայի հետ, ինչ որ ձեով ներազդում էր, ես օրինակ մտածում եմ Պլատոնի օրինակով, որ ինքը ստեղծել էր իր հանրապետության իդեալական օրինակ, որտեղ պետքա փիլիսոփաները լինեին ղեկավարի երկրի եւ ինչ որ ձեով փորձում էր այդ մտքերը առաջարկել նաեւ երկրի կառավարման, հասարակության կառավարման հարցերում, ինչ որ տենց այն ժամանակ փոխազդեցություն կար, թե ուղղակի տենց լրիվ առանձնացված, մեկուսացված էին։ Անհնար է պատկերացնել, որ առանձնացված, մեկուսացված էին, միայն այն հանգամանքը, որ Դավիթ անհախտը խնդիրներ ուներ տվյալ ժամանակահատվածում եկեղեցու հետ, եւ նշում են, որ նույնիսկ եկեղեցին հալածել է, չնայած որ անհախտը շարականներ է գրել նաեւ եկեղեցու համար, այնուամենայնիվ հետո եկեղեցին սրբադասել է, Դավիթ անհախտը հայ առաքելական եկեղեցու սուրբերից մեկն է։ Քչերը գիտեն դրա մասին եւ քչերը գիտեն, որ Երևանի ամենաբանուկ փողոցներից մեկում Դավիթ անհախտի արձանն է եւ Դավիթ անհախտը այդքան մեծ դերակատարություն է ունեցել մեր այսօրվա կենցաղում, մեր այսօրվա կյանքում, մեր այսօրվա ընկալումների մեջ։ Եվ էլիտան այդ ժամանակահատվածում բավական է ընդամենը մեկ փաստ ասել, որ հայկական ազգայնականությունը ըստ էության հիմնադիրը Վռամշապու արքանը, Սահակ Պարթև կաթողիկոսը, Մեսրոպ Մաշտոցը, այնուհետև Մեսրոպ Խորենացին, Մովսես Խորենացին եւ Դավիթ անհախտը։ Հայկական ազգայնականությունը, եթե մենք փորձենք ձևակերպել, այս մարդիկ են հիմնադրել։
արքա, կաթողիկոս, այսինքն որոնք պատվիրել են, խնդրել են, ֆինանսավորել են շատ տաղանդավոր մարդկանց, որպեսզի նրանք գնան աշխարհի լավագույն այդ ժամանակահատվածում գիտական կենտրոններում կրթություն ստանան, գիտելիք ստանան, գան իրենց հայրենիք, այդ կրթությունը, գիտելիքը տարածեն եւ զարգացնեն, ստեղծեն դպրոցներ, ստեղծեն համապատասխան միջավայր, որտեղից արդեն այդ զարգացումը կգնա գիտության տարբեր ճյուղերի, սկսած փիլիսոփայությունից վերջացրած մինչև մաթեմատիկա։ Այսպիսին է եղել փոխկապակցվածությունը եւ փոխազդեցությունը, հա, էլիտայի եւ ստեղծող մարդկանց։ Դրանք մեկ ամբողջության մեջ պետք է դիտարկել եւ մեկ համակարգի մեջ պետք է դիտարկել, պարտադիր։ Բայց վերադառնանք իր մականվանը, հա, իր բեմական անվանը անհաղթ չպարզաբանեցինք ինչու անհաղթ։ Ավանդազրույցն ասում է, որ տարուն աշխարհում Մշո գավառում ծնված Դավիթը անհաղթ մականունը ստացել է կամ կարող ենք ասել կեղծանունը, ստեղծագործական անվանումը կամ այդ պատվավոր անվանումը ստացել է նրա համար, որ հաճախակի իմացաբանական, այսպես փիլիսոփայական բանավեճերի մեջ է մտել ժամանակի մեծագույն մտածողների հետ եւ երբեք պարտված դուրս չի եկել։ Միշտ հաղթել է այդ վեճերում, որը մեր ժամանակակից բառապաշարում շատ դեպքերում ընդունված է անվանել դեբատ։ Դեբատներում միշտ ինքը կարողացել է հաղթել եւ ընդունել են այդ հաղթանակը դիմացինները, ում հետ որ ինքը բանավիճել է, դրա համար այսպես վաստակել է այդ անհաղթ շատ պատվավոր անվանումը։ Սա հետաքրքիր է, էլի որ փաստորեն բանավեճը ու բանավեճի միջոցով համոզելը փաստարկների տրամաբանության բերելը ազդում էր ինչ որ ազդում էր ելքի վրա զրույցի եւ մարդկանց կարծիքը փոխվում էր փաստերի եւ փաստարկների կշռի տակ եւ փաստորեն դա տեղի ունենում։ Հիմա կարծես այդ բանավեճի մշակույթը ուզում եմ փորձեմ զուգահեռ անցկացնել այսօրվա ընդհանրապես հասարակական բանավեճի մշակույթի հետ։ Արդյոք հնարավոր է ունենալ բանավեճ ու ասել օքեյ, այ իր փաստարկները ավելի ուժեղ էին, այ իր փաստարկները ավելի թույլ էին, որտեվ կարծես էմոցիաները ասես սրբել են բանավեճը։ Տարբեր, որովհետև անտիկ շրջանում հա մոտեցումը որն էր, որ բանավեճի միջոցով վեր ենք հանում ճշմարտությունը։ Դուք հո փաստերն ու փաստարկները ես առաջ բերում, ես իմ փաստերն ու փաստարկները, մենք դա ներկայացնում ենք իրար, տեղի է ունենում խոսքի վեճ, փաստերով ու փաստարկներով, որտեղ առաջ է գալիս ճշմարտությունը։ Բայց երբ որ փորձում ես, օրինակ դու հիմա փորձում ես համեմատական տանել այն ժամանակ եւ հիմա, Դավիթ անհաղթի եւ այսօրվա այսպես բանավեճ ասվածի, որը ավելի շատ բանավեճի ծաղր է հիշեցնում, քան բանավեճ, ժողովրդական խոսք օգտագործենք, տնազ է հիշեցնում բանավեճի։ Ուղղակի ծիծաղելի է, որովհետև Դավիթ անհաղթի նման տիտանը բանավիճում էր իր նման մի տիտանի հետ։ Իսկ այսօր բանավեճը ստեյության, քանի որ մասնակիցները շատ են։ Հիմա տպավորիչ պետք է համարում է, ով տարերը գիտի ժամանակակից աշխարհում իրեն համարում է կրթված, դաստիարակված, ուսյալ, ամեն ինչ իմացող մարդը իրեն համարում, փորձում է բանավեճի մեջ մտնել մարդկանց հետ, ովքեր առնվազն մի 100 գիրք կարդացել են։ Եվ այդտեղ ոչ թե բանավեճ է ստացվում, այդտեղ ուղղակի անհասկանալի մի երևույթ է, որը կարելի է ինչ անվանումով ասես անվանել, բացի բանավեճից, որովհետև բանավեճի կողմերը պետք է լինեն առնվազն հավասար մարդիկ, հա։ Այսօր մեր ընկալումներում բանավեճը որն է, մեկը մի խելոք բան է ասում, օրինակ Facebook սոցիալական ցանցում դա կարող է տարածվել, երբեք գիրք չկարդացած մարդը տխմարագույն մտքերով կարող է մտնել եւ այդտեղ փորձել հատ բանավեճի իմիտացիա։ Բայց հավասարության պատրանք է ստեղծում, էլ երկուսն էլ հավասար չեն։ Ինչպես սպորտում, հա, տարբեր քաշային նույն բոլոր մարդիկ նույն քաշային կատեգորիաներում չեն իրար հետ մենամարտում։ Ամեն քաշային կատեգորիայի մարդը մենամարտում է իր քաշային կատեգորիայի մենամարտի հետ։ Այսօրվա բանավեճի fake բանավեճի միջավայրում նորից եմ կրկնում, երբեք գիրք չկարդացած մարդը փորձում է համոզել ճակերտներով ասել, հա, ճակերտներում համոզել իր տխմարագույն մտքերով,
մարդուն, որը առնվազն մի 100 գիրք կարդացել է իր կյանքի ընթացքում։ Եվ այստեղ չի առաջանում բանավեճ, այստեղ առաջանում է Աստված գիտի ինչ։ Դրա համար ես առաջարկում եմ Դավիթ անհաղթի նման մեծությանը, տիտանին մտքի եւ մեր ժողովրդի մարդկության համար այդքան մեծ գործ արած մարդուն մի փոքր հեռու պահել բանավեճի, նորից եմ կրկնում, տնաս այսօրվա վիճակից հիշեցնող իրավիճակներից եւ չփորձենք համեմատականներ անցկացնել, որովհետեւ լավ տեղ չեն գնա։ Արի խորհուրդ տանք մեր համակարգացիներին, մեր երկրի բնակիչներին, որ այս վայրով Քանաքեռ Զեյթուն համայնքով անցնելիս, այս բանուկ Խաչմերուկի հատվածով երբ որ կանցնեն, Դավիթ անհաղթի հուշարձանը չանտեսեն, անտեսության չմատնեն եւ մի փոքր մտածեն, որովհետեւ մտածողության, հայկական մտածողության հայրն է Դավիթ անհաղթը եւ մտածելը միակ ճանապարհն է, որով հատկապես հիմա ստեղծված իրավիճակում հայ ժողովուրդը, հայկական պետությունը կունենա փրկության եւ զարգացման հնարավորություն։ Մտածել, նորից մտածել, դրանից առաջ կրթվել, նորից կրթվել։ Գիտելիքը, մտածողությունը, սա է մեր փրկության ճանապարհը։ Դավիթ անհաղթը այդ ոլորտում արել է շատ մեծ գործ, դրա համար հայ առաքելական եկեղեցին սրբադասել է, դրա համար 15 դար հետո էլ Դավիթ անհաղթին մենք հիշում ենք եւ նրա աշխատություններից մինչեւ այսօր օգտվում ենք։ Համեցեք Դավիթ անհաղթի արձանի մոտ, իրոք թվում է թե հենց փողոցի մոտ է, բայց մի փոքր թաքնված է, օրինակ ես անցնում էի, միշտ տնում էի թեթև, բայց հիմա առաջի անգամ կա մոտիկից տեսա։ Համեցեք այստեղ բանավիճեք, այստեղ ժամոներ կազմակերպեք, այստեղ ընտանիքներ կազմեք այստեղ Դավիթ անհաղթի մոտ Զեյթուն համայնքում։ Խնդրեմ։